Փետրվարյան խստաշունչ մի առավոտ ճամփա անկանք դեպի հյուսիս։ Այս ցրտին շատերին հարավի ջերմությունն է գրավում, իսկ մենք շտապում ենք Հայաստանի ամենածուրտ տարածաշրջաններից մեկը՝ Կյառն ընդառաջի խարույկի վրայով թռչելու։ Սպիտակաթույր ձնաշերտը թվում է, թե տաքուկ վերմակով ծածկել է շրջակա լեռներն ու դաշտերը, որ պաշտպանի դրանք Փետրվարյան սառը քամիներից, իսկ մենք քամու հետևից ենք գնում։ Առաջին կանգառը Գավառ քաղաքի Սուրբ Աստվածածին եկեղեցում է։ Տիարն ընդառաջը Քրիստոսի կյանքի պատմության դրվագներից մեկին է նվիրված։ Երբ հրեական օրենքի համաձայն մանուկ Հիսուսին ծննդյան 40-րդ օրը Մարիամն ու Հովսեփը տաճար են բերում։ Այստեղ Փրկչին ընդառաջ է գալիս Սիմեոն ծերունին, այստեղից էլ տոնի անվանումը՝ Տիարն ընդառաջ, Տիրոջն ընդառաջ։ Տիարն ընդառաջի տոնը կարևոր նշանակություն ունի նաև նոր նշանված կամ նորապսակ զույգերի համար, ուստի տոնին հայոց աշխարհում ընդունված է նաև պսակադրություններ անցկացնել։ Եկեղեցում հանդիպեցինք Տիկին Մանյային։ Ամեն տարի այս օրը հավատավոր տանտիկինը ոչ միայն պատարագին է մասնակցում, այլև եկեղեցուց իր հետ վառված մոմեր տուն տանում, օրվա խորհրդանիշ խարույկը վառելու համար։ Ակնհայտ էր, որ տոնի հետագա արարողակարգին Տիկին Մանյային տանն ենք հետևելու, այսինքն ուղևորվելու ենք Մարս կենտրոն Գավառից մի քանի կիլոմետր հեռավորության վրա գտնվող Նորատուս գյուղ։ Այս տոնի արմատները շատ ավելի հին են և կապվում են կրակի մաքրագործող ավետաբեր ուժի հետ։ Տոնը հեթանոսական անցյալ ունի, իսկ քրիստոնեական շրջանում տոնը քրիստոնեական բովանդակություն ստացավ։ Ժամանակին մարդիկ հավատում էին, որ այս տոնի հետ վերջանում է նաև ձմռան 40-ը։ Տիարն ընդառաջը տարբեր անվանումներով է հայտնի՝ Տերին 10, Տերն 10, Տերին տես և այլն։ Ժողովրդի մեջ ամենից տարածվածը Տերնտես տարբերակն է։ Տիկին Մանյայից ընտանիքում հայկական տոներ նշելն իսկական տոնակատարություն է դառնում։ Դեռ շաբաթներ առաջ են սկսում պատրաստվել։ Այս շրջանը Չոր խոտի շուրջ Տիկին Մանյան պաշտպանական նպատակով է գծում։ Ենթադրվում է, որ շրջանը պիտի պաշտպանի կրակը չար ուժերից։ Քանի որ Տիարն ընդառաջը կամ Տերնտեսը լույսի տոն է, հետևաբար կրակը վառելուց և դրա շուրջը 7 անգամ պտտվելուց հետո մայրը համբուրում է երեխաների աչքերը բարեմաղթելով. Լույս տեսանք։ Տարբեր վայրերում խարույկը վառելու վայրը տարբեր էր։ Որոշ տեղերում վառում էին միայն եկեղեցիների բակերում, որոշ տեղերում միայն նշանվածների կամ նորապսակների բակերում, իսկ որոշ վայրերում էլ բոլորի բակերում։ Թեև Տիկին Մանյայի տանը նշանված կամ նորապսակ չկա, բայց Տիարն ընդառաջի կրակը պարտադիր վառվում է, և դրա վրայով ընտանիքի անդամները միշտ են թրջում, հավատալով, որ այն մաքրում է, առողջացնում, առատություն և բարեկեցություն պարգևում, պաշտպանում չարից ու անհաջողություններից։ Խորհրդանշական իմաստ ունի նաև Տերնտեսի խարույկից մնացած մոխիրը։ Տիկին Մանյան մի բուրշուաղ է տալիս տան շեմքին, որ տունը պաշտպանի ամեն տեսակ չարից և բարիք լինի։ Մի բուր էլ գոմի մուտքի առջև է լցնում։
հավերը գրթան, կովերը ճրթան։ Այս խոսքերը նշանակում են, որ հավերը ձուած են, իսկ կովերն էլ կաթ տան։ Այն տներում, որտեղ հարսներ կան, հավերը գրթան և կովերը ճրթան լինելու բարեմաղթություններին ավելացնում են նաև հարսներն էլ ծնան լինեն։ Տիկին Մանյան մի բուր մոխիր էլ պահում է գարնանը դաշտերում շախտալու համար, որ տարին բերք առատ լինի։ Այս արարողություններից հետո տոնական ճաշի հերթն է, այստեղ էլ տանտիկինը ջանք ու եռան չի խնայել։ Աշխատում ենք ամեն տարի դեռնթարաչի տոնակարությանը պատրաստել ձկնատեսակով համեմունքներ, քանի որ բոլոր դեպքերում հայ քրիստոնյան պետք է ձուկը անպայման ունենա տոնական սեղանին, քանի որ դեռնթարաչը լույսի տոն է, արևի տոն է, փորձել ենք այսպիսի, որոշեցինք այսպիսի դասավորություն տալ, այսինքն արևի նման դասավորեցինք ձկան գլուխները և ապա դասավորում ենք արդեն պատրաստի ձուկը։ Տրնդեզի տոնը ժողովրդի մեջ տարբեր մեկնաբանություններ ունի, այսպիսի մի քառատող է պահպանվել. Տերնդես դարմանը կես, արհացու կես, ելիր գեղես։ Տիկին Մանյային հայտնի մեկնաբանություններից մեկը բացահայտում է նաև այս տողերի իմաստը։ Մեր տարածաշրջանում հայտնի է, որ ասում ենք դարմանը կես, տերնդես կամ դեռնթարաչ կամ դարմանը կես, այսինքն դարմանը կիսում է։ Մեզ համար նրանք, ովքեր անասնապահությամբ են զբաղվում, դարմանը կիսում է, այսինքն մենք արդեն հետևում ենք թողել ձմռան խստաշունչ այդ օրերը, մեր դարմանը կիսվել է, մենք գնում ենք դեպի գարունը, դեպի նոր կյանք, դեպի լցվում ենք ավելի նորովի հույսերով և հավատով։ Հայր մեր Տոնական ճաշից հետո տան մեծ տիկինը Գոհար տատիկը վերհիշեց իրեն ժամանակներում եղած Տրնդեզյան ևս մեկ ավանդույթ։